Մենք պատրաստ ենք, ամսի 7-ին պատրաստ ենք ձեզ փոփոխություն։ Ապրես, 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 ապրես։ Իմ խնդրանքս այն է, որ Գյումրին բավական է, կոնդալարի պես կտրեն ու քտեն Երևանից էս կողմ։ Ուշադրություն է պետք, շատ մեծ ուշադրություն է պետք։ Չունենք բնակարաններ, ունենք տուներում ապրողներ, մինչև հիմա, քանի տարի, 35 տարի է լինելու։ Չունենք աշխատատեղեր, ինչպես ենք գոյատևելու։ Ասում է 300,000 բան, թուրք պիտի գա Հայաստան։ Այդ թուրքերն որ եկան լցան Հայաստան։ Ուրեմն մենք էլ ամուսնանալու են մեր հայ աղջիկների հետ։ Այդ դպրոցներն որ սարքել են, թուրքի երեխաները պետք է թուրքական դպրոց հաճախեն։ Ինչ է լինելու։ Սահմանում, Խայտառակություն, ինչ։ Սահմանում կանգնի պիտի հայի երեխան և թուրքի երեխան։ Դա է իր ուզածը։ Ինչու է փորձում երրորդ անգամ վերընտրվելու, երբ որ ինքը Սերժ Սարգսյանին ասում էր, ինքը չի կարող երրորդ անգամ վերընտրվի։ Հա ինքը ինչու համար է վերընտրվելու։ Երկիրը բավական է քանդել, մենք կշտապել ենք իրան, մենք արդեն չունենք ոչինչ տալու։ Ինչ որ տվել է Ալիևին, Ալիևը դեռ էլի կրկնակի ուզում է։ Ինչ է, հիմա էլ Երևանը տանք, մենք որտեղ ենք ապրելու։ Մենք ուզում ենք անպայման փոփոխություն։ Մենք ուզում ենք Գյումրին, երկրի, Հայաստանը այնպիսի ղեկավար ունենա, որ կարողանա կառավարել, ոչ թե ինքը հեծանիվ նստի ման գա, թմբուկ խփե, ասե խաղաղություն եմ բերել, ուր է այդ խաղաղությունը։ Ո՞վ է տեսել։ Ո՞վ է տեսել։ Ապրես, Տաճան։ 40